Համար մը բիդի գարտամ Մատթեոս 5-րդ գլուխեն Դեր Իսուս մեծ բազմության մը արջև էր եւ իր աշակերտներ զինք շրջապատած բատկամ մը դվավ որ գոչենք լերան քարոզը 8-րդ համարն է որ գուզեմ գարտալ եւ անոր վրա այսօր գետրոնանանք Երանի անոնց, որ սրդով մաքուր են, վասնզի անոնք բիդի դեսնեն զաստված։ Թարձյալ գարտամ, և գրնակ ինձ հետ հետևիլ և աս համար ասել, երանի անոնց, որ սրդով մաքուր են, վասնզի անոնք բիդի դեսնեն զաստված։ Դժվար հասկանալի է Հիսուսի ասած խոսքը։ Ես գտեսնեմ, թե շատ բարձ է և շատ հասկանալի է։ Այս խոսքերով ցույց կտա Տեր Իսուս, թե մենք, որ իրեն գահավադանք և իր զավակներն ենք, ինչպիսի սիրտ մը ունենալու ենք և ինչպիսի կյանք մը ապրելու ենք։ Աստված մաքուր սիրտ ունի, սուրբ է, այսինքն Աստված ինչ-որ բարի է, ինչ-որ հաջելի է, այդ է որ գաբրի և գգադարե մեր կյանքերուն համար, որպեսզի մենք ալ ըլլանք իրեն նման սուրբ, գադարյալ և հաջելի կյանք ապրողներ։ Հոս եղած Ծառայության շրջանին, եթե YouTube-ի երթակ, պիտի վերհիշեք բոլոր բատկամները, որ ձեզի հաղորդեցի, և միակ շեշտս այս էր, թե հոգևոր կյանքը ինչ է։ Եվ ինչ է հոգևոր կյանքին ճշմարիտ պատկերը, հավատացյալը, ինչպիսի կյանք ապրելու է, բոլոր պատկամներս, այս մեկ ճշմարտությունը կնկարագրեն։ Եվ այսօր նույն ճշմարտությունն է, որ պիտի շեշտեմ, որովհետև այս է Աստուծո Պապակը մեզի համար, որ ինչ ըլլանք սուրբ, Աստծո գամքը մեր սուրբ ըլլալն է։ Երբ Աստված մեզ մե գագնգալ է, որ մաքուր սիրտ ունենանք, այսինքն գագնգալ է, որ աշխարհային կյանքեն զատված կյանք ունենանք, աշխարային նգարակիրեն թուրս ելած գյանք պնավորություն վարմունք ունենանք։ Դեր Իսուս անմեղ գյանք ապրեցավ։ Եվ Դեր Իսուս ճիշտ այդ է, որ գագնգալ է մեզ մե։ Այսինքն անմեղ գյանք ապրելու ընթացքին մեջ ըլլանք, այդ ճամփան բռնենք և ոչ թե մեր սովորական նախկին ճամփան շարունակենք։ Սովորություն է մեզ ասել, որ կսիրեմ Աստծո խոսքը, գաղոթեմ, կպապակիմ, որ Աստված ձեզ իր հոգևը այցելել է, ձեզ զորացնե, որ գարենամ
իր գամքին համացայն ապրիլ։ Բայց քիչ վերջ փորձարար գտեսնենք, որ այդ փապակը աղոտքը ընելով հանդերձ մեր ամենօրյա սովորական ընթացքով գաբրինք։ Եվ մեր գյանքին մեջ օրը օր ըսկալի, շոշափելի, դեսանելի փոփոխություններ չենք տեսնել։ Գլսենք, գլուխնից կշարժենք, գնդունինք, բայց դագավին նույն ընթացքին մեջ ենք։ Ինչ որ գիտենք, ինչպես որ գաբրինք եւ աբրածենք, ատկե շատ շեղում ունեցած չենք, այսին անգեր փոխված չենք, նույն ընթացքին մեջ ենք։ Երբ Տեր Հիսուս այս խոսքը ասավ երանի անոնց, որ սրտով մաքուր են, միթե մեր կարողությունը չէր գիտեր, միթե Տեր Հիսուս մեր կարողությունեն շատ բարձր և անգարելի բահանջկմը ներգայացուց։ Եթե ադանք ընելու ըլար, այնադեն ամբողջ աստվածաշունչը գրնայինք մենք քննել, ուսումնասիրել և սել այս բաժինը ինձի գբատկանի, այս բաժինը ինձի չբատկանիր։ Չեմ գրնար այս բաները գադարել, այո, աստված ասած է, բայց աստված չէ գիտած, որ ես այս բաները չեմ գրնար ընել։ Բայց այս չէ իրողությունը, ընդհակառակը, մենք չենք գիտեր, թե գրնանք կամ չենք գրնար, որովհետև չանք ըրած չենք։ Դերևս զղջումներ, աբաշխարություններ, նվիրումներ ունեցած ենք, բայց մի քանի գարջ ընթացքը և վերջը ետ մեր նախկին սովորական բնությամբը շարունակած ենք մեր կյանքը։ Հիմա քեզի հարցում ունեմ, մի անդուն քեզի պատասխանե քո մտքիդ մեջ, թուն քո կյանքիդ մեջ անցյալ շաբաթվա պատկամեն, մինչև այսօր փոփոխությունը տեսար, կյանքիդ մեջ փոփոխությունը եղավ, հավանաբար հոգևոր գիտությունդ, լուսավորումդ ավելցավ, ադոր մասին չէ խոսքս, բայց գործնական կյանքիդ մեջ փամը ըրիր, որ ասկի առաջ գուզեիր ընել, գճանայիր ընել, չէիր գրնար այլ պատճառներով, բայց դերը քեզի օգնեց, ձեներ Տեր Հիսուս երբ գսե երանի անոնց, երանի խոսքը ցույց տա, որ գարելյությունը գա, ապա թե ոչ երանի պիտի չսեր։ Օրինակ համար մենք երբեմն գսենք երանի աստված գործս հաջողցներ, քիչ մնիտաբես վիճակս լավը լար, այս կնեի այն կնեի, բայց մենք երբ երանի գսենք, գարելյությունը 100-100 չէ։ Շատեր գսեն լոտերին առնեմ, ալ փախտս փորձեմ, որքեն հավանություն գա, որ ես պիտի շահիմ այդ տիկետը առնելովս։ Սակայն երբ աստված մեզի պատվեր մգուտա, ուղություն մգուտա, և գսենք պիտի փորձեմ, պիտի հնազանդիմ այս խոսքին, ձեզի ասեմ գարելյությունը որ կային է, 100-ը 100-ը։
Հիմա դիսեքը մերսեխվար չոր հրոմ յացվոց 7-րդ գլխում մեջ բոսարակյալ գսե երբ բարին գուզեմ անել չար իմ կովսե այ շիդագե միտի չհագասեմ այդ խոսքերուն բայց գրեք բոսարակյալ վերջավորության ինչ գսե բայց գոյություն աստծո որ մեզի ինչ գուդա հաղթություն գուդա Սեներ հոգևոր յանքին մեջ հարաջ երթալու գարելյությունը գա հաղթություն ունենալու շնորհքը գա որով է դեր այդ շնորհքը աստծո մեջ է մեր անելիքը միայն դերոջ ցերկերում մեջ թրվիլ հանցնվիլ է մնացյալը դերը մեր սրդի մեջ պիտի կործե եւ մենք Սուրբ օգուն ցայնին մտիկ անելու ենք Եսայի օր մտեսիլք մտեսավ որ գուզեմ գարտալ Եսայա 6-րդ գլխում մեջ հիշված է առաջին համարեն Ոզյա թակավորին մահվան դարին դերը դեսա որ բարձր ու վերացած աթորիմը վրա նստած էր Անոր քանցկը դաճարը գլեցներ վերի գողմը սերոպեները գգենային անոր արջև Անոնց ամեն մեկը 6 թև ուներ երկուկով 35 գծածկեին երկուկով ոդկերնին գծածկեին ու երկուկով գտրչեին Եվ փոփոխագի գաղագեին ու գսեին Սուրբ, Սուրբ, Սուրբ է զորքերու դերը, բոլոր երկիր անոր փառքովը լեցուն է։ Եվ ագին ցայնեն թրան սեմերուն հիմերը շարժեցան, եւ դունը ձխով լեցվեցավ։ Եվ ասի. Վայն ձհագ գործվիմ, վասնզի ես բիղ շրթունք ունեցող մարդ մնեմ, ու բղձա շուրտն ժողովրդի մեջ կպնագիմ, եվ իմ աչկերը զորքերու դեր թակավորը դեսան։ Բայց սերոպեներեն մեգը իմ գոմս թրավ, ու ծերկը գրագի գայցմը ուներ, որ սեղանեն ունելիով առածեր, և պերնիս թպցնելով ասավ, ահա ասիգա կու շրտունքներու թբավ, ու կու աներունությունըտ, վերցվեցավ եւ մեղքիդ քավություն եղավ Ձեներ Եսայի հավատացյալ նվիր աստծո նվիրված զավակ մներ Աստված սիրած եւ հավնած էր անոր նգարակիրը անոր հավադարմությունը, անոր հավատքը, եւ զինք ընդրաձեր ըլալու մարգարե, իր բատկամները ստանալով հաղորդելու ժողովրդին, եւ երբ դեսիլքի մեջ դերը գտեսնե, սենյակի մեջ, կամ սրահի մեջ, կամ դան մեջ, հոսկսե, դունը ձխով լեցվեցավ, ուրեմն դանմը մեջ էին, գտեսնե քերոպեները անոր շուրջը, գտեսնե աստո քղանցքը, ամբողջ դունը ծածկած, սերեպեներուն փարապանությունը եւ գանտրատարնավոր ինք դերը դեսավ, եւ անոր դերը դեսներ, անշուշտ է բիդի ինչը լար մերներ, բայասի դեսիլք է։ Եվ իր դեսիլքի մեջ անդրադարձավ, թե ինք հիմա գրնա մերնիլ դերը դեսնելուն համար։ Օրենքը այսպես գսե, չեք գրնար դերը դեսնել և ապրիլ։ Դերոջը պարկը դեսնողներ եղան, բայց ուղագի դերը
չդեսան ինչպես իմ թեմքը սկսեցնեք։ Եվ այս վիճակին մեջ Աստծո սուրբ մարդը իր մեղավոր ըլլալը կտեսնե, իր լեզվին խորհուրդներուն բիղձ ըլլալը կտեսնե, այսին կտեսնե, որ իր մեջ դագավին գադարյալ մակրություն, սրբություն չգա, որ կամ որ Աստծո առջև արդար է, դագավին Աստծո սրբությանը առջև դգար է, փոքր է, մեղավոր է, չի գրնար ինձինք Աստծո առջև հբարդ ըսկալ, մաքուր, գադարյալ ըսկալ։ Բոլորս էլ այսպես ենք, չէ՞, բայց որքան հաճախ մենք դերոջ սրբության առջև խոնարած եւ մեր վիճակը դեսած ենք, շատ անգամ հարևանցիորեն, որովհետև օրվան ընթացքին մեզ մեզ շատերս կհավատան, որ շատ քիչ աղոթքի ժամանակ ունենք, միգուցե մեզ մեզ ոմանքս էլ ամեն օր աղոթքի ժամանակ չենք անցներ, մեր գործերում մեջ կդարվինք եւ մեր աղոթքի բա իսկ կփախցնենք։ Իսկ եթե դերոջ առջև հավադարմ ապար ամեն օր կգայնինք, դեր օրհնեցես, այս է ինչ որ պետք է ամեն օր ընենք, որովհետեւ այս ընելով է, որ դերոջ ներկայության առջև նախ դերոջ մեծությունը պիտի տեսնենք, ապա մեր ով ըլլալը, եւ դերոջ առջև մեր ողորմությունը եւ շնորհքը պիտի խնդրենք, որովհետեւ միայն իր շնորհքով է, որ պիտի գարենանք ունենալ եւ բահել մաքուր սիրտը։ Այսօրվա սերներ այս պատկամս ձեզի համար չէ, այլ ձեզի եւ ինձի համար է, որովհետեւ ես, որ Աստծո խոսքը գուդամ, Եսայի մարգարեին նման ես ալ գտեսնեմ իմ դգարությունս, իմ բղձությունս դերոջ առջև։ Բայց երբ մենք իրարու հետ կհաղորդակցինք, իրարու առջև մենք մեզ բիղ չենք տեսներ, մեղավոր չենք տեսներ, այլ գտեսնենք բարի անհատներ, հավատացյալ, աստվածավախ, աստված սիրող, Աստծո ճամփուն մեջ քալող, բայց աստված մեզի ցույց կտա իր խոսքին միջոցով, թե որքան աստվածավախ ենք, որքան ուղիղ կքալենք, եւ որքան մեր դերը գսիրենք եւ զինք կհաջեցնենք։ Սերներ, մաքուր սիրտ ունենալը անհրաժեշտ է։ Երանի մեր սրդերը գարող ըլլային մաքուր վիճակի մեջ մնալ, բայց գիտենք, որ այս մեկը գարելի չէ։ Անոր համար էր, որ բողոս առակյալ լսավ, երբ պարին ընել գուզեմ, չար իմ քովս է, բայց այս ասելով, ասել չէ, որ մենք բարի սիրտը չենք կրնար ունենալ, որովհետև բարի սիրտը դեր Իսուս գուդա, երբ մեր սիրտը մաքրեց, մեզի փրկություն տվավ, մեզ բժշկեց մեղավոր վիճակեն, եւ մենք հավատքով նվիրված հոգիով գբարդինք քալել Աստծո ճամփեն, երբեմն մեզի սուղի գնայի, եւ այդ սուղի նայլը չեն գուզեր քինը վճարել եւ գթերանանք ու գեհերանանք մեր գոչումեն, գշեղինք հավադարիմ ըլլալեն, Սետրակ, Միսակ եւ Հապետնակով մահվան թուրին առջև գայնած էին,
Եվ չվախցան թագավորին ասելու, որ իրենք Եհովա Աստված ունին, եւ միայն Եհովա Աստվածը կբաշտեն, եւ անոր երկրպագություն կնեն, եւ չեն ուզեր անհավատարիմ ըլլալ իրենց Աստուծուն, թեև գրագի հնոցի մեջալ նետվելու ըլլան։ Այսօր մեր առջև գրագի հնոցը չսպառնար, բայց մարդկային հարցեր, մարդկային կյանքի մեջ ընթացք մգա, որ այդ ընթացքին մեջ մեր անձնական շահերուն համար, մեր եսին համար չենք խոնարիր, չենք զիջիր։ Սերներ, ասել չեմ ուզեր, որ մեր կյանքը միշտ անհավատարիմ կյանք եղած է, այլ գշեշտեմ մեր կյանքի ընթացքին մեր ունեցած թերությունները։ Շնորհակալ եմ, որ մենք թե հավատացյալի կյանքը գաբրինք, բայց նաև գաբրինք մարմնավոր հավատացյալի կյանքը։ Երբ Տեր Իսուս գսե, Երանի, Երանի ասել գուզե գցանգամ, որ աբրիկ մաքուր եւ սուր սրդով։ Գցանգամ, որ ձեր Տեր Աստվածը սիրեք ձեր բոլոր սրդովը, ձեր բոլոր հոգիովը եւ ձեր բոլոր էությունովը։ Այս կնշանակեթե, երբ որ փորձության առջև եմ, փորձության դեղի դալու չեմ, եթե պետք է սուդը մեկտի տնել, ճշմարտությունը խոսիլ, եթե պետք է թիմացինիս բարի օրինակ ցույց տալ։ Ձերներ, շատ անգամ մենք գխուսափինք ընելու այն բաները, որ մեր առջև գներգանան, գտեսնենք մեգումը գարոդյալ ըլլալը, եւ գսենք Աստված ողոր մի քեզի, եւ այդ ճավով գկոհանանք ու գրնակ կդարձնենք։ Արաքյալը ինչ գսե, անոր բարին ընելը քիդե եւ չներ, այդ իրեն համար ներելի է, այդպես է։ Վնասչունի հասկնալի է, ադանգ է, չեղավ։ Ուրեմն ճշմարտությունը ան է, որ այդ մեղք է, ուրեմն փախուս չգա, ուրիշ մեկնաբանություն մը չգա, ինչ որ գսե Աստծո խոսքը, ճիշտ ադ է փարացի օրեն։ Փարի սամարացին երես չթարցուց, այլ քորձնական խոնարհություն ցույց տվավ, եւ անալ մեգումը, որ զինգ եւ իր ասկը չեր սիրեր, եւ ինքալ անոր չեր սիրեր, սակայն այս բարակային ան հավատքի աչկերով Աստծո առջև գեցած, ուզեց իր սրդին մեջ Աստվածը մեծարել, Աստծո հնազանդիլ եւ խոնարիլ իր թշնամին նեղության մեջ եղած Ադենը, ցավի մեջ եղած Ադենը օգնել, եւ զինգ աբահովցուց բանտոկ մտանելով, ոչ միայն աճապ, այլ նաև բանտոկ աբեդին գսե, ինչ հավելյալ ձախս որ գլա, հրամմե այս մնացյալնալ եւ վերադառնամ գուդամ քեզի։ Այս է մաքուր սրդին վիճակը։ Մենք երբեք անմեղ գադարյալ ընթացքը առանց մեղ մը կործելու կյանք մը բիդի չապրինք, աս հասկնալի է։ Մեր ձերքը միշտ կաղդոդի, բայց ինչ կնենք, ամեն անգամ որ կաղդոդի, գլվանք, գոջարենք,
gmakreng yep mer tserk gardodi menkal urakh kskang yev hamartsagoren gtbnank mer shurchiro irerun kinenk vor mer tserken adudutyuna knats bats yer adot tserkov dung matnes yev pamma gpernes honal adudetsir ardat daradetsir yep menk deroch archev chenk makrer mer sirdə entagaraga gsharunagenk mer mekhki vijaga mer impost vijaga tsuits davats gelang astutso aysin asats gelang ovastvats tun shat azneves shat paries shat lav usutsiches mezi lav utyun davadres gsirem kes bats kes yerpemnal ku usadze chem gernar gorenel anash chuni hask tsor yeris of der bats der yerpek ir khosken chi zichir chi tarnar yerp asvats gagengale vor makur sird unenang gagengale vor makur sird unenang bidi gartam nayev hayrur 39 ort sahmosin verchin yergu համարները եւ որ կն լավ բիդելար որ այս լար այսօր մեր աղոթքը փորձեցիս ով աստված ու քիծիր իմ սիրտս զիս կնե ու քիծիր իմ մտածումներս եւ նա եթե արդյոք չար ջամփում մեջ եմ եւ զիս տեբի հավիդենական ջամփան առաջնորդե աս աղոտքը աստծո զավգին սրդեն բարձրացավ եւ իր անձնական կյանքին համար անձը որ զասված գսիրե որ աստծո օրենքներուն համեմատ գործե եւ գճանա ապրիլ բայց դագավին գդեսնեթե ինք աստծո արչև ինքնակնության պետք ունի ծներ գուզեմ այսօր ցեզի արիթ մդալ ինչպես անցյալին աստծո զավակներ դերոջ զավակներ դերոջ բատկամը դված են եւ նաեւ գոչ ըրած են եւ արիթներ դված են մեզի իր արչև խոնարելու անկամ եւս մեր հավատքի ուխտը նորոգելու անկամ եւս մեր անձերը դերոջը ցերկերուն մեջ տնելու ծերներ քինենք որ աստված է մեր օգնականը աստված է մեզ ուղություն տվողը բայց մենք ենք քայլ առնողը մենք ենք աբրողը աստված իմաստությունը գուտա Եմ մենք այդ իմաստությունը բիդի կորզատրենք ուրեմն մենք եւ աստված որքան իրարու մոտ լալու ենք սիրեներ երբ աստված ինք գպապակի որ իրեն մոտ լանք միտ այսօր չես խորիր որ հարմար արիթ մնե մենք այս սրահին մեջ այսօր մեր սրդերը բանանք դերոջը Եթե գխորիստ է տուն բետ չունիս դերոջը այցելության խոսքս քեզ համար միառներ Իմ խոսքս միան անոնց համար է որ գխորինտ է այո ես այսօր բետ կունիմ դերոջ արչև անկամ եւս մակրվելու անկամ եւս իմ սիրտս մակրել դալու դերոջը արչև գայնելու Դերոջը արչև թողություն խնդրելու Դերոջը արչև բժշկություն խնդրելու ֆիզիկական բժշկության գագնարգեմ Դերոջը արչև գայնելու Սուրբ Հոգիով լեցվելու համար որպեսզի զորություն ստանամ Ձեր անոնք որոնք գուզեն այսօր Դերոջը արչև Gainil, yev deroçesel ovder, bizem aysor,
հայտնի եւ կորցնական քայլ մարնել։ Դեր Հիսուս երդասարտի մասավ իմ յետևես եկուր։ Երբ մեգասավ դեր գուզեմ քու յետևեդ գալ, ասավ ես բարգելու դեղ չունիմ։ Մերժեց, մի գուցե անոր սիրտը դեսավ, անոր ընթացքը դեսավ, բայց ուրիշիմն ասավ թուն իմ յետևես եկուր։ Յետևեն քալը կորձնական արդահայդություն մնե։ Այսօր մենք գրնանք մեր սրդերեն, մեր եղած դեղերում մեջ աղոթել, բայց եկեք այսօր դերոջ արջև, եթե գուզես ոտքի ել, արջև կանք։ Եվ արիտի բիդամ մեկ երկու վարգաններ, որ սրդանց ձեր սրդերը պանակ, ձեր սրդեն մտկեն դերոջը օգնությունը և շնորհքը խնդրեք, ապա ես ալ բիդաղոթեմ, որպես այսօր մեր բաշտամունքը Աստծո առջև միայն գադարած չլանք, այլ այս բաշտամունքին դերոջը, շնորհքը և հոգին հրավիրենք, որ կա մեր սրդերում մեջ, փնագի, որպեսզի շաբթվան ընթացքին գարինանք մաքուր սրդով ապրիլ և բաշտել մեր դերը։ Ուրեմն հիմա առիթը ձեզի է, անոնք որոնք խորինթ է, պետք ունիմ դերոջ առջև խոնարելու, դերոջը առջև իմ ուխտս նորոգելու, առիթը քեզի է, ոտքի ելիր քու դեղետ, եկուր առջև, և սիրդը դերոջը առջև թափե, ինչպես Աննան իր նյութին համար դերոջ առջև դաջարի մեջ խոնարեցավ, ան իր դան մեջ ալ գաղոտ էր, բայց դաջարի մեջ ցույց տվավ Աստծով որքան ինք լուրջ է իր նյութերուն և իր հադուկ խնդրվածքին համար։ Սիրելի և բաշտելի հայրս, կխնդրեմ, որ այցել եմ ես։ Գուզենք ով դեր քո առջևդ խոնարհիլ, բայց մեզ գաբող, մեզ գաշկանթող պատճառներ կան։ Օգնե մեզ ով դեր, որ ինչ որ են անոնք, ծերպազատվինք, թոթափվինք, թող քո հոգիդ կա այս բահուս, մեր սրդերը կրավե, մեր մտքերը լեցնե, քեզմով, քո սիրովդ, երկնավոր հայր անարժանսալ քո առջևդ կտրվիմ, քո սեղանիդ վրա գենտանի զոհմը ուզեմը լալ, բայց գիտեմ, որ իմ խոսքերովս չեմ գրնարը լալ, այլ քո Սուրբ Հոգուդ լեցունությունը գխնդրեմ։ Նաև գխնդրեմ ով դեր ները բոլոր թերություններս, հանցանքներս, ինչ որով դեր իմ մարդկային մտքովս, լեզյովս ըրաձեմ, խոսածեմ, ները ինձ ով դեր և խոնարհության հոգին դուր։ Բայց նույն ադեն գխնդրեմ ով դեր, որ Սուրբ Հոգիովդ զորացնես զիս, որպեսի ըլլամ քու զավագդ քու նգարակիրովդ և ոչ թե քու զավագդ մարդկային նգարակիրովս։ Հիմա ով դեր քու զավագներդ այցել է, իրենց սրդի մեջ եղած խնդրանքները թուն լսե, ամենակեդ Աստված ուղություն դուր մեզի մեր կյանքը ապրելու, որպեսի մեր սիրտը մաքուր մնա և մաքուր ընթացքով, սուրբ սրդով գարնանք ապրիլ, քեզ բաշտել և սիրել զիրար։ Այս բոլորը կխնդրեմ միմիայն մեզ համար իր կյանքը զոհող, երգինքեն երգիր իջնող, այդ խոնարհությունը հանցն առնող մեր փրկչին Հիսուս Քրիստոսի աննովը, ամեն։